ի՞նչ ասեց Մարիա Զախարովան։ Ասեց ադրբեջանցիներ եւ հայեր, հիշեք։ Ես զարմացա, որ հայեր բառնալը տեղ կար։ Որևէ վերահսկողություն Լաչինի միջանցքում չլինի։ Ուրեմն ռուսների հետ բազար է գնում։ Թույլ տվեք վերահսկողություն անենք։ Այդ բազարը գնում է ադրբեջանցիները, ռուսները չեն համաձայնվում։ Գնում է ադրբեջանցիները եւ հայերի, ո՞ր հայերի, Արցախի թե Հայաստանի։ Հավանաբար Հայաստանի։ Հավանաբար Հայաստանը ցածկացնում է, թող ջանդամքյորը թողեք թողմատը լանցակետ դնեն, վերջապես այդ կարիդորը բացվի։ Հիմա քանի որ բուն կարիդորում, որը սկսում է Լաչինից, որտեղ ռուսներն են տրում, ռուսերն ասում են մենք ձեր համար խաղալիք չենք։ Սիրուն կետը, մի կողմից ադրբեջանցիներն ասում են սիրուն կետը կարիդորը կբացեք շուտ ուշ։ Հայերն էլ ասում են ձեզ հանգիստ պահեք։ Մի այտենց հայ որոշ հայ պաշտոնյաների բերանի լորձերը գնում ադրբեջանցիներ շփվելու համար։ Քիչ ամնո մարտին ասխորտա միականի հատել սպիրալ առեք ձեռնենք պահեք էլի։